Մատնաչափիկը Ժամանակով մի խեղճ գյուղացի է լինում։ Մի իրիկում վառարանի մոտ նստած սա խառնում է կրակը, կին էլ թել է մանում։ Մեկ էլ ասում է. Ինչ վատ է, որ երեխա չունենք, այ կնիկ, նստում ենք սուս ու փուս ուրիշների տներում, տես ինչ աղմուկ է, ինչ ուրախություն։ Հա, ասում է կինն ու հառաչում։ Գոնե մեկն ունենայինք, թեկուզ պստլիկ, ճկույտից չափ, շատ ուրախ կլինեի, ինչպես կսիրեինք նրան։ Ու էնպես է պատահում, որ կինը հղիանում է, 7 ամիս հետո մի տղա է բերում, առողջ, ամեն ինչը տեղը տեղին, միայն շատ փոքր, մի մատի չափ։ Ծնողներն ասում են. Ոնց ուզում էինք, էնպես էլ եղավ, մենք նրան շատ կսիրենք, ու անունը դնում են մատնաչափիկ։ Նրանք շատ լավ են խնամում փոքրիկին, բայց երեխան բոլորովին չի մեծանում։ Մնում է այնքան, ինչքան որ ծնվել է, փոքր է լինում, բայց աչքերը շատ խելոք են լինում, ու շուտով պարզվում է, որ նա իսկապես խելոք ու շնորհքով տղա է։ Մի անգամ հայրը գնալիս է լինում անտառ փայտ կտրելու, ասում է. Ինչ լավ կլիներ, մեկը սայլին նստեր, ետևիցս բերեր անտառ։ Հայրիկ, ասում է մատնաչափիկը, ես կբերեմ, վստահիր ինձ, ժամանակին տեղ կհասցնեմ։ Ախր, շատ փոքր ես, ինչպես կլծես ձին, ինչպես կբերես։ Ոչինչ, մայրիկը կլծի, ես կմտնեմ ձիու ականջի մեջ ու այնտեղից կղեկավարեմ, թե ուր գնա։ Դե լավ, ասում է հայրը, մի անգամ փորձենք։ Որ ժամանակը գալիս է, մայրը ձին լծում է, մատնաչափիկի նստեցնում ձիու ականջի մեջ ու տղան սկսում է կոչ-կոչելով ուղղություն տալ ձիուն։ Նո, դեպի աջ, դեպի ձախ, ամեն ինչ շատ լավ է գնում։ Ասես քշողը ոչ թե մի փոքրիկ տղա է, այլ փորձված սայլարդ։ Ճանապարհի ոլորանի մոտ, երբ մատնաչափիկը գոչում է. Դեպի ձախ, դիմացից երկու մարդ են դուրս գալիս։ Մի այնտեղ նայիր, ասում է նրանցից մեկը։ Այ քեզ բան, սայլը շարժում է, սայլորդի ձայնը լսվում է, համա ինքը չկա։ Սա ինչ-որ սովորական բան չի, նկատում է մյուսը։ Արի ետևից գնանք, տեսնենք որտեղ է կանգ առնում։ Բայց սայլը գնում է ու գնում։ Վերջապես հասնում է բացատին, որտեղ ծառ են կտրում։ Մատնաչափիկը տեսնում է հորն ու ասում. Հայրիկ, ես եկա, դե հիմա ինձ իջեցրու, դիր գետնին։ Հայրը ձախ ձեռքով բռնում է ձիու սանձը, իսկ աջով ձիու ականջի միջից հանում իր որդուն, որը ուրախ նստում է մի ծղոտի վրա։ Անծանոթները տեսնում են մատնաչափիկին ու զարմանքից քար կտրում։ Նրանցից մեկը մյուսին քաշում է մի կողմ, ասում. Լսիր, այս պստլիկը շատ մեծ օգուտ կարող է մեզ տալ։ Քաղաքում մենք կարող ենք ցուցադրել նրան ու շատ փող վաստակել։ Արի առնենք սրան։ Նրանք մոտենում են գյուղացուն ու ասում. Այդ փոքրիկ մարդուն ծախիր մեզ, լավ կպահենք։ Չէ, ասում է գյուղացին, չեմ կարող, իմ սիրելի զավակն է, ոչ մի գնով չեմ ծախի։ Մատնաչափիկը լսում է, որ իրեն ուզում են գնել, հոր հագուստի ծալքերի վրայով բարձրանում է, նստում է ուսին ու ականջին շշնջում. Հայրիկ, ծախիր ինձ, մի վախենա, ես էլի կվերադառնամ։ Հայրը համոզվում է ու տղային շատ թանկ գնով վաճառում անծանոթներին։ Որտեղ քեզ դնենք, հարցնում են նրանք պստլիկին։ Ձեր գլխարկի եզրին, ես այնտեղ կարող եմ զբոսնել ու դիտել շրջակայքը, չեմ ընկնի, մի վախեք։ Տղայի ցանկությունը կատարում են, մատնաչափիկը հրաժեշտ է տալիս հորը և անծանոթները ճանապարհ են ընկնում։ Այդպես գնում են մինչև իրիկուն, երբ մութն ընկնում է, պստլիկն ասում է. Իջեցրեք ինձ, բնական պահանջ ունեմ։ Ոչինչ,
հետտեղից արա, մեկ-մեկ ծիտիկներն էլ են մեր գլխին անում։ Չէ, պատասխանում է մատնաչափիկը, ես այդպես անշնորհք բան չեմ անի, իջեցրեք։ Մարդը գլխարկը վերցնում է գլխից եւ մատնաչափիկին իջեցնում գետնին։ Տղան թրջկոտելով փախչում է քարերի, կոշտերի արանքով։ Վազելիս մի մկան բույն է նկատում։ Շտապ սողում է այնտեղ։ Ցտեսություն, պարոններ, ցտեսություն, գնացեք առանց ինձ, կանչում է նա բնից ու սկսում ծիծաղել։ Սրանք վազ են տալիս, մկան բնի մոտ, սկսում փայտով փորել բույնը, բայց իզուր մատնաչափիկը ավելի ու ավելի է խորանում։ Մութն էլ արդեն ընկնում է, անծանոթները փոր ու փոշման թողնում են ու դատարկ ձեռքով գնում։ Երբ մատնաչափիկն զգում է, որ նրանք հեռացել են, ստորգետնյա բնից դուրս է գալիս։ Մտնով դժվար է գնալը, վտանգավոր, մեկ էլ տեսար կամ վիզդ ջարդեցիր, կամ ոտքդ։ Բարեբախտաբար ճանապարհին խխունջի մի դատարկ խեցի է գտնում։ Փառք Աստծո, գիշերը ապահով կանցկացնեմ սրա մեջ, ասում է ու մտնում խեցին։ Արդեն քունը տանելիս է լինում, երբ ականջին ձայներ են հասնում, մարդիկ են անցնում, մեկը մյուսին ասում է. Ո՞նց անենք, որ այդ հարուստ պաստորի փողերն ու արծաթեղենը գողանանք։ Ես կասեմ ոնց անենք, գոչում է մատնաչափիկը։ Էս ինչ բան է, վախեցած հարցնում է գողը։ Ձայն լսեցի։ Նրանք կանգ են առնում ու ականջ դնում։ Այդ ժամանակ մատնաչափիկն ասում է. Ինձ էլ տարեք, ես կօգնեմ։ Իսկ դու որտեղ ես։ Գետնի վրա փնտրեք ինձ, ձայնի սողությամբ որոշեք տեղս, պատասխանում է մատնաչափիկը։ Վերջապես գողերը գտնում են նրան ու բարձրացնում։ Աղ դու պստլիկ, ինչով կարող ես օգնել մեզ, հարցնում են նրանք։ Ասեմ ինչով, պատասխանում է նա։ Ես վանդակների արանքով կմտնեմ եւ ինչ որ ուզեք կհանեմ։ Լավ ես ասում, համաձայնում են գողերը։ Տեսնենք ոնց գլուխ կբերես։ Գնում են հասնում են պաստորի տուն, մատնաչափիկը մտնում է մառան ու ձայն տալիս։ Էստեղ ինչ որ կա, բոլորն ուզում եք տանել։ Գողերը վախենում են ու ասում. Կամաց խոսիր այ տղա, կարթնացնես տանտերերին։ Բայց մատնաչափիկը իբրև թե չի հասկանում նրանց, ամբողջ կոկորդով մեկ ձայն է տալիս։ Ինչ որ կա, ուզում եք տանել։ Խոհարարուհին, որ հարևան սենյակում է քնում, վեր է կենում, տեղից ականջ դնում, գողերը վախենում են ու փախչում։ Քիչ հետո էլի սիրտ են առնում ու մտածում. Մեր պստլիկը երևի ուզում է մեզ ծաղրել։ Նրանք ետ են գալիս ու ասում. Դե բավական էլ է կստվես, մի որևէ բան հանիր այդ տեղից։ Բայց մատնաչափիկը ավելի բարձր է ձայն տալիս։ Ինչ ուզեք կտամ, միայն թե ձեռքներդ մեկնեք։ Խոհարարուհին ամեն ինչ լսում է, վեր է թռչում, տեղից ու սայթաքելով վազում մթերանոցի դռան մոտ։ Գողերը պուկ, այնպես են փախչում, ասես ետևներից կախարդական նետաձիգ է ընկել։ Իսկ խոհարարուհին, որ տեսնում է մարդ չկա, գնում վառում է մոմը, նա մտնում է մառանը, մատնաչափիկը աննկատելիորեն թաքնվում է ամբարում։ Խոհարարուհին բոլոր անկյունները ստուգելուց հետո նորից անկողին է մտնում։ Մտածելով, թե իրեն թվացել է, իսկ մատնաչափիկը մտնում է խոտի մեջ ու քնելու համար հարմար տեղ ընտրելով որոշում մինչև լույս հանգստանալ, հետո վերադառնալ ծնողների մոտ։ Բայց նրան մեկ ուրիշ փորձություն է սպասվում, կյանքում ինչ ասես, որ չի պատահում։ Երբ լույսը բացվում է, խոհարարուհին տեղից վեր է կենում, որպեսզի մի քիչ կեր տա անասուններին։ Գնում է խոտանոց, մի խուրձ խոտ վերցնում, հակառակի պես հենց այն խուրձը, որի մեջ պառկած է լինում մատնաչափիկը։ Տղան քնած է լինում եւ արթնանում է, երբ արդեն խոտի հետ միասին կովի բերանում է լինում։ Ախ, Տեր Աստված, ասում է նա, ես ուր եմ ընկել։ Բայց շուտով գլխի է ընկնում, որտեղ է, աշխատում է մի կերպ խուսափել ատամների տակ ճզմվելուց եւ սողում է կովի ստամոքսը։ Այս խցիկին
Երևում է մոռացել եմ պատոհաննել շինել, ասում է նա։ Տեսնում ես ոչ արևի շողն է ներս ընկնում, ոչ էլ լույս են վառում այստեղ։ Ճիշտն ասած, այս նոր բնակարանն այնքան էլ նրա սրտովը չի լինում, եւ որ ամենավատն է, դռնից շարունակում է խոտի հոսքը, ու տղայի տեղը գնալով փոքրանում է, եւ նա վախից որքան ուժ ունի գոռում է. Չեմ ուզում, էլ մի կերակրեք ինձ, էլ մի կեր տվեք։ Սպասուհին այդ ժամանակ գթում է կովը, նա լսում է, որ մեկը գոռում է, բայց մարդ չի երևում, նա հիշում է, որ ձայնը նման է գիշերվա իր լսած ձայնին, ու այնպես է վախենում, որ աթոռից ընկնում է ամբողջ կաթը թափում, շնչակտուր վազում է իր պարոնի մոտ ու ասում. Ախ, պարոն պաստոր, մեր կովը խոսում է։ Գժվել ես ինչ է, ասում է պաստորը, բայց այնուամենայնիվ գնում է գոմը, տեսնի իսկապես ինչ է պատահել։ Հենց ներս է մտնում, մատնաչափիկը գոռում է. Էլ ինձ կերմի տվեք։ Այստեղ պաստորն էլ է վախենում, կարծում է, թե կովի մեջ չոր ոգի է բույն դրել, հրամայում է մորթել։ Կովը մորթում են, իսկ ստամոքսը մատնաչափիկն էլ մեջը նետում են գոմաղբի կույտի վրա։ Մատնաչափիկը չարչարվում, մեծ դժվարությամբ գլուխը, այն էլ ուզում է հանել կովի ստամոքսից, մի նոր դժբախտություն է պատահում։ Մի քաղցած գայլ անցնելիս նկատում է թափված փորոտիքը, վրա է հասնում ու կուլ տալիս, մատնաչափիկն իրեն չի կորցնում։ Գայլի հետ թերևս կարելի է լեզու գտնել, մտածում է նա ու գայլի որովայնից ձայն տալիս։ Գայլ ջան, ես քեզ համար համով ուտելիքի տեղ գիտեմ։ Որտեղ է։ Հարցնում է գայլը։ Այ այն տանը, ներս կարող եմ մտնել միայն աղբատար առվի միջով, այնտեղ քեզ համար ինչ կուզես կա, կարկանդակներ, ճարպ, երշիկ։ Ու նա գայլին մանրամասնորեն բացատրում է իր հոր տան տեղը։ Գայլն առանց երկար բարակ մտածելու անմիջապես գնում է աղբատար առվի միջով, մտնում տուն ու ինչ որ գտնում է մառանում, բոլորը խժռում է։ Երբ ուտում է, վերջացնում, ուզում է ետ գնալ իր եկած ճանապարհով, բայց փորն այնքան ուռած է լինում, որ ջրատար անցքից չի կարողանում դուրս գալ։ Մատնաչափիկը հույսը հենց դրա վրա է դնում։ Սկսում է վեր ցատկել գայլի փորի մեջ ու գոռգռալ։ Դե վերջ տուր, ձայնդ կտրի այդտեղ, ասում է գայլը։ Թե չէ մեկ էլ տեսար մարդիկ արթնացան։ Ինչ կա որ, պատասխանում է մատնաչափիկը, դու կուշտ կերել ես, թող ես էլ մի քիչ ուրախանամ, ասում է ու սկսում էլի կոկորդով մեկ գոռալ։ Աղմուկի վրա արթնանում են հայրն ու մայրը, վազում մառան դռան ճեղքից ներս նայում, հենց որ տեսնում են գայլը մառանում է, վազում են, հայրը մի կացին է վերցնում, մայրը գերանդին։ Արի ետևիցս, ասում է ամուսինը, երբ մտնում են մառան։ Իմ խփելուց հետո, թե որ կենթանի մնա, դու գերանդիով փորը թափիր։ Մատնաչափիկը լսում է հոր ձայն ու ճչում. Հայրիկ ջան, ես գայլի փորի մեջ եմ, գայլի փորի մեջ։ Հայրը ուրախությունից բացականչում է. Փառք Աստծո, մեր երեխան գտնվեց։ Ու կնոջն ասում է գերանդին դենը տանի։ Թե չէ, հանկարծ մատնաչափիկին վնաս կտա, ասում է հայրն ու կացին այնպես թափով վրա բերում գայլի գլխին, որ գազան անշնչացած փռվում է։ Հայրն ու մայրը դանակն ու մկրատը առնում են, գայլի փորը բացում, ողջ ու առողջ դուրս բերին մատնաչափիկին։ Ինչքան ենք լաց եղել քեզ համար, ասում է հայրը։ Հա, հայրիկ ջան, շատ երկար թափառեցի, բայց փառք Աստծո, նորից լույս աշխարհ եկա։ Դե ասա տեսնեմ, որտեղ էիր կորել։ Ախ, հայրիկ ջան, մկան բնում եմ եղել, կովի ստամոքսում, գայլի փորում, հիմա էլ ոչ մի տեղ չեմ գնա, կմնամ քեզ մոտ։ Մենք էլ երբեք չենք վաճառի քեզ,
թեկուզ անգին գան ձեր տան, ասում են հայրն ու մայրը եւ սիրում, փայփայում իրենց պստլիկ մատնաչափիկին, կերակրում են նրան, խմեցնում, նոր շորեր կարում, որովհետեւ հագինը շատ է մաշված լինում թափառումների ժամանակ։